պաշտոն է։ Մանուկների պաշտպանության տոն։ Իսկ ումից են պաշտպանում մանուկների։ Ճշտամ։ Իսկ որ մեծանաս ի՞նչ ես դարձել։ Դե հիմա ավտոդրոմի դիզայներ։ Որ ի՞նչ անես։ Օրինակ տան դիզայներ, տան։ Իսկ արդեն հասցրել ես ինչ-որ խաղ եք խաղած թե նոր եք։ Մի քիչ առաջ եմ եկել։ Մի երկու խաղ եմ հասցրել։ Բա ինչու իրավաբան։ Դա չեմ որոշել։ Ինչ ես խաղացել պայքարում։ Ինչ։ Ինչ ես խաղացել։ Մեր բակում ծաղացույի հետ եմ խաղացել։ Իսկ դու գիտես որ այսօր ի՞նչ տոն։ Ունիսի 1։ Ի՞նչ տոն։ Երեխաների պաշտպանության օրը։ Իսկ ումից են պաշտպանում երեխաները։ Շուկերից։ Ինչ ես խաղացել այսօր։ Մայնքրաֆթ։ Ո՞նը։ Ո՞նը։ Իսկ սիրում ես այս խաղերով խաղալ թե տանը համակարգչով։ Համակարգչով։ Իսկ բակում չես խաղում։ Խաղում եմ։ Ինչ ես խաղում բակում։ Ընկերներ ունես։ Ինչ ես խաղում։ Բռնոցի։ Ուժեղ ես։ Իսկ այսօր ինչ անել։ Հա, երեխաների։ Երեխաների տոնը։ Իսկ ի՞նչ են անում այսօր երեխաները։ Գալցեն մանգան խաղան, ուրախանան։ Իսկ ուրիշ օրեր գալիս է, եսա միայն այսօր զարմանում։ Միայն այսօր։ Ուրիշ օրեր եմ գալի։ Հա։ Այլ որ օրերին են գալի։ Քո ծննդին գալիս է։ Չէ։ Դե տունն են իշում ծնունդը։ Ասես Վիկա։ Քան կարեկան ես Վիկա։ Ինչ ես անում, այսօր ի՞նչ ես խաղացել։ Այստեղը մեկել ամեն ինչով խաղացել։ Գիտես ինչ ծոնա այսօր։ Երեխաներ ծոնա։ Իսկ ո՞նց են պաշտպանում երեխաներին։ Այս դու որ մեծանաս ի՞նչ ես դառնալ։ Թարգմանչուհի։ Անգլերեն։ Որ ի՞նչ անես։ Ո՞ր լեզվից ես թարգմանություն կատարել։ Անգլերեն։ Լավ գիտես անգլերեն։ Հա։ Ո՞ր դասարանում ես սովորում։ Հա։ Ո՞ր դասարանում ես սովորում։ 11։ 11։ Հա, երրորդ դասարան։ Երրորդ դասարան։ Հայկ ջան, այսօր ի՞նչ ես խաղացել։ Ոչ, բանը չեմ խաղացել։ Ինչի՞։ Որը դա ֆիքը չի թողում։ Ինչի՞ թողում։ Այ դրա համար։ Բայց դու գիտես որ այսօր կանա։ Ինչ տոն է։ Հայ։ Իսկ քանի տարեկան ես։ 5 տարեկան։ Գիտես որ այսօր երեխայի պաշտպանության օրն է։ Իսկ ումից են պաշտպանում երեխաներին։ Պաշտպանում են խալիքներից։ Ումից։ Խալիքներից։ Իսկ քեզ ո՞վ է նեղացնում։ Ես մեծերը, հա ոսենց, այսենց հրանք հրվրում է, ես էլ լացուն էի։ Մեծ երեխաները։ Հա դու ինչ ասեցի։ Ապուշ։ Ոչ կարելի է։ Որը դվնայից իքենց լացացրել են։ Դու լացեցի, որ կեզ նեղացրեց։ Չգիտես, որ չի կարելի լացել։ Այս գեղեցի, կարոտ խուբում։ Իսկ պարտ ես գնում ես։ Աշխատում։ Լավ այնտեղ։ Մամեր գիտես ով է մեր խմբին։ Նարեկը եւ Սոֆի եւ Լևոնը։ Իսկ դու ո՞ւմ ես շատ սիրում։ Սոֆին։ Ինչ ես խաղաց այսօր։ Այսօր ես խաղացել եմ կարուսել։ Իսկ գիտես ինչ օր է։ Գիտեմ։ Մանուկների տոնն է։ Ուտախ ես։ Հա։ Իսկ ումից է պետք պաշտպանել երեխաներին։
Զինվորներն են։ Ինչ? Զինվորները։ Իսկ դու որ մեծանաս ինչ ես դառնալ։ Զինվոր։ Որ ինչ անես։ Որ պաշտպանեմ հայրենիքը։ Քանի տարեկան ես։ 7։ Լավ ես սովորում։ Այո։ Ուրախ ես, որ դպրոց էլ չես գնում արձակուրդ ես։ Այո։ Քանի տարեկան ես։ 4։ Այսօր ես եկել։ Քահալո։ Դու գիտես այսօր ինչ տոն է։ Մանուկների։ Մանուկների տոն։ Մանուկների տոն։ Որ խաղեն ես խաղալու։ Ջանջալիկի խաղ։ Որը։ Ջանջալիկ։ Ճոճորվելի։ Դու քայ դանես։ 7։ Որ դասան մայ սովորուն արեք։ Պատգատավլիկելնի եմ եթում։ Իսկ որ մեծանաս ինչ ես խաղ։ Ֆուտբոլիստ։ Լավ ես խաղում։ Հա։ Ո՞վ է դες խաղում։ Մենակ Իրանիրա։ Մենակ ո՞վ ես ուզում։ Հա։ Բայց մենակ ֆուտբոլ խաղում։ Այդ 10-ը ոգի պետք չի մեկ։ Ահա, պետք։ Ես եմ խաղում։ Իսկ ես ինչ ես խաղած այ։ Քեմի մանը։ Ո՞վ ես ուզում։ Բայց դիտես որ ես ուզում։ Էսա։ Հա։ Երեխեքի։ Դու գիտես ինչ օր է այսօր։ Հա։ Ինչ օր է։ Երեխեքի օրն է։ Իսկ ինչ ես անում այսօր։ Ֆրո։ Խաղացել ես։ Հա։ Ինչ են արել քո անունը։ Արել ես չէ։ Չէ։ Հա։ Հա։ Ինչ են արել։ Իմ Հայաստանին լավ է։ Երեք գիշեր եկել եմ Հայաստան։ Իսկ ո՞տեղից ես եկել Հայաստան։ Մոսկվայից։ Այնտեղ լավ թե ես տեղ։ Չես ուզում գնաս։ Չէ։ Քանի տարեկան ես։ 8։